Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի կառավարության լիազոր ներկայացուցիչ Գեւորգ Կոստանյանը երեկ հայտարարել է, որ Եվրախորհրդի Նախարարների կոմիտեի նիստում հունիսի 8-ին պաշտոնապես արձանագրվել է, որ Հայաստանը կատարել է +1 հեռուստաընկերության գործով Եվրոպական դատարանի վճիռը և գործը համարել վերջնականապես փակված։ Հեռուստաընկերության ղեկավար Մեսրոպ Մովսեսյանը այսօր Ազատություն ռադիոկանալի հետ զրույցում ասաց, որ Նախարարների կոմիտեից որևէ պաշտոնական գրություն չեն ստացել։ Ի դեպ, Եվրոպայի խորհրդի պաշտոնական կայքէջում այսօր դրությամբ դեռ հաղորդագրություն չկար այս մասին։ Համակրելուսի ղեկավարը կարծիք հայտնեց, որ հայաստանյան իշխանությունները շտապել են այս հարցում։ Նախարարների կոմիտեի գնահատականը դեռ ընդհանրապես պարզ չի։ Այն, ինչ որ ներկայացրել է պարոն Կոստանյանը, ես համարում եմ, որ ժամանակի շուտ է, և դա էլ եմ հասկանում։ Սա նախապատրաստում են կանաչ ճանապարհ Սերժ Սարգսյանին դեպի ԵԽԽՎ նիստ, որտեղ ելույթի կպետք է ունենա, և ուզում են ցույց տալ, ինչքան մաքուր է նա գնում այդ ելույթին։ Գևորգ Կոստանյանը այսօր մեր ռադիոկայանին փոխանցեց, որ որոշումը կհայտնվի Եվրախորհրդի կայքէջում առաջիկա 10 օրերի ընթացքում կանոնակարգի համաձայն։ Կոստանյանի խոսքով +1-ը կարող է և չստանալ որևէ ծանուցում, քանի որ կոմիտեն նման պարտավորություն չունի, իսկ ինքը որոշման մասին անձամբ է տեղեկացել մասնակցելով Ստրասբուրգում կայացած նիստին։ Մեսրոպ Մովսեսյանը պնդում է, որ Եվրոպական դատարանի վճիռը կատարված չէ, ընդգծելով, թե դրամական փոխհատուցումից զատ դատարանը պարտավորեցրել էր Հայաստանին անցկացնել հաճախականությունների թափանցիկ մրցույթ, ինչը +1-ի ղեկավարի խոսքով տեղի չի ունեցել։ Չի անցկացվել արդար և չի անցկացվել թափանցիկ, չի տվել հնարավորություն հավասար պայմաններում լինել, եթե ես ունեմ խախտումներ, ունի խախտումներ նաև արմնյուսը։ Հավասարությունը պետք է այդտեղ երևար, չի երևացել, դա շատ փնթի ու վատ ձևի նորից ներկայացվել է մրցույթի վիճակը, որը կարող է թուրիմացության մեջ է գցել, սակայն ես ունեմ իրավունք բողոքարկելու, այդ ամեն ինչը ես այդ անելու եմ, ես չէ հանգիստ չի գնալու։ Հիշեցնենք, +1-ը վարչական դատարանում պահանջում է պարտավորեցնել հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովին անվավեր ճանաչել անցած տարվա դեկտեմբերի 16-ի որոշումը, որով հեռարձակման լիցենզավորման մրցույթում հաղթել է Արմնյուզը։